Ինչպես Ալավերդիում շատերինը, Ռոբերտ Հովանիսյանի կյանքն էլ կապված է Ալավերդու պղնձագործարանի հետ։ 2.5 տարվա դադարից հետո կրկին աշխատանքի մեջ է ու կրկին Ալավերդու արդյունաբերական հսկայի հարկի տակ հարազատ միջավայրում։ Ալավերդու պղնձաձուլական գործարանը փակվեց 2019 թվականին բնապահպանական անհիմն տուգանքի պատճառով, որը հետագայում դատարանը բեկանեց։ Ռոբերտն էլ իր 700 ընկերների հետ ցույցեր արեցին, ճանապարհ փակեցին, սակայն գործարանը մնաց փակ և անչափ դժվար էր հոգալ ընտանիքի ֆինանսական հոգսերը, ասում է, հատկապես ծանր էր երկու ուսանող պահելը։ Հիմա աշխատանք ու նաև հույս ունի, որ ամեն ինչ լավ կլինի։ Այսքան տարի գործարանը կանգնել է իր աշխատանքից հետո, ու ոչ մեկը ոչ մի բան չեն արել գործարանին, ոչ մի արտադրություն չեն դրել, ոչ մի բան չի եղել, համարյա գործարանը քանդման վիճակում է։ Շնորհակալություն, որ նորից գործարանը շնչում է։ 2020 թվականի աշնանը ՎՏԲ բանկն անօրինական կերպով ձեռք բերելով ACP ընկերության բաժնետոմսերը արտադրությունը դադարեցրեց։ Ըստ էության, սա կլիներ Ալավերդիում պղնձարտադրության գրեթե 250-ամյա պատմության ավարտը։ Բաժնետոմսերի նոր տերը սնանք հայտարարեց ACP ընկերությունը, որի վրա կախվեց քանդվելու և քար առ քար երկաթ վաճառվելու վտանգը։ Սակայն Վալեքս Խումբը կառավարություն ընկերության ֆինանսական առողջացման ծրագիր ներկայացրեց և ֆինանսական ներդրումներով նոր ժամանակակից սարքավորումներով աղացագնդերի արտադրություն հիմնեց։ Ձեռք բերվեցին ու մոնտաժվեցին նոր ինդուկցիոն վառարաններ, սարքավորումներ և ապրիլի սկզբից ACP ընկերության ֆինանսական առողջացման ծրագրի շրջանակում մեկնարկեցին աղացագնդերի արտադրամասի աշխատանքները։ Թեև արտադրամասը դեռևս չի աշխատում իր ողջ հզորությամբ, բայց կարևորն այն լավատեսությունն ու հավատն է, որ ունեն Վալեքս Խմբի ընկերությունների նախագահն ու թիմը։ Կարևոր էր այսօր այդ գործարանի աշխատելը, այսինքն շարիկի ցեխը, դեմի մանկավոր ուզում են ընդլայնեն, դա աստված ամեն ինչ լավլի ընդլայնեն, դա միաս պետք է ընդհանրապես մեր ռայոնի հիմա, որ ոչ մի բան չունեն, այս մի շարիկի գործարանն է, քարի չեխեր կան, դե նրանք կամ է թե հիրքի ճշտատում են, բայց որ գործարանը միան ձալը, կոլեկտիվը միան ձալը, այդ արտադրանք հալը մարդիկ հույսով ապրում են։ 50 տարվա մետալուրգը հպարտությամբ պատմում է այս գործարանում է աշխատել իր պապը, հետո էլ ինքը։ Ինչպես շատերի, նաև իր համար գործարանն ուղղակի արտադրություն չէ, այստեղ մի ամբողջ կյանք է ու նաև հիշողություններ, ասում է։ Եկան այս վերջումը բնապահպանին գդան, որ վնասրատալի, իմ պապն էլ այս գործարանում աշխատել, 72 թվից էլ ես եմ աշխատել, այստեղ այս պեչկերի վրա կելեն գործ դարել, գազ այլել, թոզ այլել, բայց սնունդը նելել էլա սատանյական ժխուլ, այս տարիքից ես ստեղեցքան աշխատել եմ, բուլետին գնացած չեմ։ Գործարկման հենց առաջին ամսում արտադրամասը տվել է շուրջ 200 տոննա արտադրանք։ Արտադրամասի ինդլայնման ու ընթացիկ հարցեր քննարկելու համար արտադրամասում է Վալեքս Խմբի ընկերությունների նախագահ Վալերի Մեջրումյանը։ Նախատեսում ենք մինչև 2 ամսում վերազինել արտադրամասը ևս 1 վառարանով, որը կկրկնապատկի մեր արտադրողականությունը, հասցնելով 400-ից 420 տոննա ամսական։ Արտադրողականության ավելացման հետ պարզ է, որ կավելանան նաև աշխատակիցների քանակը, միջին հաշվով մինչև 50 հոգի մարդ կավելանա երկրորդ փուլում։ Այժմ աղացագնդերի արտադրամասում ու հարակից սպասարկող ենթակառուցվածքներու միասին աշխատում է 200-ից ավելի մարդ։ Տարիներ շարունակ լինելով մարզի ամենախոշոր արտադրական ընկերությունը, Ալավերդու պղնձագործարանը նաև մարզի ու Ալավերդի քաղաքի խոշոր հարկատուն էր, որի բնականոն աշխատանքի շղթայական ազդեցությունը նկատելի էր բոլոր ոլորտներում։ Գործարանի փակվելուց հետո, երբ այդպես էլ չբացվեցին խոստացված նոր արտադրություններն ու աշխատատեղերը, քաղաքից հեռացան բազմաթիվ երիտասարդ ընտանիքներ։ Հայկ Քարյանը համոզվել է, ավելի լավ է տեղում աշխատել, թեկուզ ավելի պակաս վարձատրվել, քան արտագնա աշխատանքի մեկնել, որտեղ մեծ են ձախողվելու ռիսկերը։ Աշխատատեղ կա, էլ աշխատում ենք, դա լավ է, էլ արտերգի չենք գնում, լավ կլինի, որ աշխատատեղերն ավելի շատ բացվի մեր մոտ, երիտասարդներն աշխատեն, էլ արտերգի չգնան։ Չեն աշխատում, շատ վատ էր ընդհանուր քաղաքի համար։ Ես քնի արդեն կամացկանաց դեպի լավը, հույս կա, որ նոր սերունդը աշխատանք կունենա։
Անտեսելով Ալավերդիում նոր արտադրության ստեղծման ռիսկերն ու բարդությունները, հաշվի առնելով համաշխարհային տնտեսական ճգնաժամն ու այլ գործարարի համար կարևոր գործոններ, վարակիչ լավատեսության Վալերի Մեջրումյանը շարունակում է առաջիկա տարիների համար Ալավերդիում մետաղական նոր արտադրությունների հիմնման ծրագրերի քննարկումներն ու գործունք հայլերը։ Ունենք երկրորդ փուլի անպայման ծրագիր կապված վերացնման սանացիայի հետ, չեզոքացման դատարանի որոշմամբ, դա զուտ արդեն իսկ զտված պղանձից լարեր և խողովակների արտադրությունը, որը մենք պետք է կատարենք 2.5 տարվա ընթացքում, հենց որ գնդերի արտադրությունը հասնի իր ծրագրային հզորության, այդ չափանիշներ մենք գտնում ենք, որ կհասնենք այս տարվա հուլիսին, և դրանից հետո 2.5 տարում արդեն իսկ սկսվի լարերի ու խողովակների արտադրությունը։ Մեկ այլ հեռանկարային ծրագրով ընկերությունը մտադիր է համագործակցությամբ սկսել այսպես կոչված սառը տեխնոլոգիական մեթոդով պղնձի արտադրություն։ Այս դեպքում Ալավերդին կունենա առաջատար տեխնոլոգիաներով արտադրվող պղինձ ու հարագից արտադրություններ։ Սրանք առաջիկա 3-4 տարվա ծրագրեր են, եթե իհարկե հանքարդյունաբերության ոլորտում ներկայում առկա կառավարման բացերը շտկվեն, ասում է Վալերի Մեջրումյանը։ Ունենալով 33 հեկտար տարածք, իսկապես կարելի է ստեղ մոտ մի 10 անգամ ավելի և չափսի տեսակետից և տարբեր տեխնոլոգիաների հետաքանակի տեսակետից արտադրություններ ունենալ, Ալավերդում ունենալ ինչ-որ մի 1000 կլաստեր, որտեղ այս կամ այն մոտիկ իրար հետ կամ ոչ էլ մոտիկ արտադրություններ կլինեն տեխնոլոգիական նոր ոլորտներից, եթե մենք կատարենք առաջի 2-3 քայլը, և բերենք ամբողջովին առողջ վիճակի ACP ընկերությանը մոտակա 3 տարում, ապա մեզ համար արդեն հեշտ կլինի հաջորդ քայլը կատարելու։ Եվ աստոքնությամբ, եթե մենք նույն ժամանակաշրջանակում ամբողջովին լուծենք մեր այսօրվա կախված հարցերը, ինչ որ պահանջները նույնպես մեր գործընկեր բանկի հետ, ապա դա էլ թույլ կտա մեզ ավելի համարձակ, ավելի արագ շարժվենք տնտեսական տեսակետից։ Ապագայի ծրագրերը միայն հանքարդյունաբերության ոլորտով չեն ավարտվում։ Վալեք Ստուրի ծրագրերի շրջանակում առաջիկա տարիներին նախատեսվում է հյուրանոցային ռեստորանային համալիրների և առհասարակ սպասարկման ոլորտում ներդրումներ, ժամանցի վայրերի ստեղծում, նաև արդյունաբերական տուրիզմի ուղղության զարգացում։ Սրանք ապագայի ծրագրեր են։ Իսկ Ալավերդի այցելության շրջանակում Վալերի Մեջրումյանը հյուրընկալվեց նաև Ալավերդու անկյուն գումարած 3 հեռուստաընկերությունում, ծանոթացավ վերաբացված հեռուստաընկերության աշխատանքներին։ Covid-ով և 44-օրյա պատերազմով պայմանավորված, ինչպես մեր երկրի շատ լրատվամիջոցներ, այնպես էլ անկյուն գումարած 3 հեռուստաընկերությունը ֆինանսական լուրջ խնդիրներ ունեցավ, որի հետևանքով գործունեությունը գրեթե ամբողջությամբ դադարեցվել էր։ Անցյալ տարվա հոկտեմբերից հնարավոր եղավ վերաբացել և վերսկսել լրատվական թողարկումները, ինչը ալավերցիները շատ են կարևորում։ Բացի այդ, նորոգվեց հեռուստաընկերության շենքը, ձեռք բերվեցին նոր սարքավորումներ։ Այժմ նաև Վալեքս ընկերության աջակցությամբ վերաբացված հեռուստաընկերությունում ստեղծվել է ավելի քան 15 աշխատատեղ։ Ալավերդիում պղնձարտադրության 240-ամյակի արդի Վալեքս խումբը հրատարակել էր «Պղնձե քաղաքի պատմությունը» գիրք ալբոմը, որը կարևոր աշխատություն է Հայաստանի պղնձարտադրության պատմության հանրահռչակման գործում։ Նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանը նվեր ստանալով գիրքը չափազանց բարձր էր գնահատել այն և ասել, թե պետության փոխարեն Վալեքս խումբն է իրականացրել 5000-ամյա պղնձարտադրության պատմության տպագրությունը։ Օրերս էլ լույս է տեսել Վալերի Մեջրումյան գիրք ալբոմը, նվիրված գործարարի ծննդյան 70-ամյակին։ Սակայն այս նոր գիրքը ոչ այնքան Մեջրումյանի կյանքի, որքան վերջին 25 տարում նրա կողմից մեր երկրում ներդրված ավելի քան 800 միլիոն ամերիկյան դոլար ներդրումներով հիմնված ձեռնարկությունների ու նրանց մուլտիպլիկատիվ էֆեկտի մասին է, ասել է մեր երկրի վերջին 25 տարվա զարգացման պատմության մասին։ Օգտագործելով առիթը, ներկաները Վալերի Մեջրումյանի մակագրությամբ նվեր ստացան գիրք ալբոմը։ Այս գրքերը հուսով եմ լայվ առաջիկայում միգուցե նոր գրքերի ալբոմների տպագրություն լինեն, աստված տա մենք ունենանք դրա և հնարավորությունը և առիթները, լավ, այսպես ասած, ուսուցողական նյութ կհանդիսանան սերունդների համար, ուսուցողական նյութ կլինեն համապատասխան ֆակուլտետների ուսանողների համար, նյութ կլինեն մեր երեխաների թոռների համար, որոնք որ այդ առումով թե պատմությունը կհիշեն, թե կունենան իրական
օրինակներ տնտեսությունը արդնացնելու, զարգացնելու, ներդրումներ կատարելու, թե նաև իրական օրինակներ իրապես հայրենասիրության, որովհետև եթե այսպես մի քիչ խորքային նայենք, իրական հայրենասիրությունը հենց սա է. Ստեղծել աշխատատեղեր, լինել պարտաճանաչ հարկատու, լինել պարտաճանաչ գործատու, ուսերի վրա վերցնել սոցիալական մեծ բեռ. Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, լուրեր անգյուն գումարած 3 հեռուստաընկերություն։